از سو درسته که بگیم بچه کارو سیخ پرده بیما ها گیمه دا بیرم زین که یه براخی بود آلیس کوین آل بیرم اچنه در ارتزه زیر تر درائیتون ها مرد کارو سیخ پر حاجیان در ارتزه تیز شنرامور نور داری یپسوف زنوند یه سالی چونه چا پایستر دست یرگر تورن այս դարվա տեր իզորու ենք այնպես պարև է, չէ, չպես եք այսօր, ամեն որ, պարկներոչ, եվ դարիներ վեսահին, ասի նախատասությումն է, որ աջախ մենք կգործածենք, ժամանակը գանցնի, դարիները գանցնի, Եվ ժամանակը գանցնի ամենու սամար, այսինքն ժամացույցը չի գնար, եր որացույցը իմա նորեն գրդրգացուս կույրը, մեգիկ-մեգիկ այն թուղթերը դարիներ գարենք, մինչը գվերջանա, եր առանց գնալու բյանքը չուրի նման գսայի մեր ծրկերը։ Այս ժամանակի սահելու կամ անցնելու նշանները հստակ են, կոն իմ կյանքիս մեջ, մազս, նիկաց, ջերմեցած, ճաղացած, ավերի ետանտաղ, ավերի ժամանակ ծույս կուդատ է, ժամանակ անցերը և դարիները գրսային և ասի կարը կավ դի եզերական օրենք մենեք, երեկվան զնած մանուգը մեկ որ զրաց էրակտը, որովդել գյանքի օրենքի մեջ մտավ, այս կույրել, ամենակարևորը չէ գիտնատ է, որ ժամանակը գանցնի, կարևոր է ասը, ինչպենց գանցնին դարիները, ինչպես կսայի ժամանակը, ինչպես գսախսենք այն գյանքը, որ ասված մեզի գբարքև է։ Եվ որվեսի օրինակ ունենանք և կորզնական ըրլանք մեր խորհրդակցության համար այս արդու, ուզեմ հավիրել, որ ադվածմը լսենք, ուր երկու անցեր, երկու հավատացյալներ, երկու հավատարիմ դերոջ ճզարաներ, ինչպես անցան իրենց դարիները, գյանքը, Եվ դիտենք ինչպես անոնք այս գյանքը գաբրեին և անոնց մեր տաս արնենք այս արդում։ Հրնարակ, որ մենք ոգնեինք զի գարտալու, ասի ենք գտնեմի ուգաս երկուլ կսանը մեգեն մինչև երեսունը ուտը, ուգաս ավետրան երկուլ Ուեր ուտ օրերը նման եղալ մանուկը տրպատելու, անունը Հիսուս տրվեցավ, որ հրեշտագեն գոչված էր, թե ինք նորը որովայնի մեջ չհրացած։ Ու Մովսեսի օրենքին համեմատ, երբ անոնց մարկոտյան օրերը լմնցան, Երուսաղեմ դարեն զարիգա դերոջ արջևանելու, թե ամեն արում, որ արգան կպանա, դերոչը սուտ ըսվի։ Եվ դերոչը օրենքին մեջ ըսվածին պես ընձադալու զույխ մտադրակ կամ աղամնեի երկուցակ։ Եվ ահա Երուսաղեմի մեջ մարդ մգար, որուն արունը Սիմյոն էր, ու այն մարդը արդարվաստվածավախ էր, Եվ հոգիով դաճարը եգավ, եվ իր ծնողքը պերին Հիսուս մանուգը, որվեսի օրենքի սովորությանը վես անոր համարգնեն։ Ինք ալ զանիգա իր կիրգը առամ, եվ որտեց զանիգալ, եվ սավ, ար հիմա, ով դեր, արձագես կուզարատ խաղաղությունով
Եվ ովսեր անոր մայրը զարմացած էին այն քաներով վրա, որով անոր համար գխոսվեր։ Շարունակեք։ Ու Սիմյոն որտեց Սարիան եւ անոր մորը Մարիամիսան։ Ահա այս մանուկը Իսրայելի մեջ շատ մարդոց ինանոր ու ելերուն համար ու հագարայության նպատակ մնալու համար գեցած է։ Եվ քսրը դա թուրմը դիա անցնի, որպեսի այսպես շատ սրդերը խորուրդներ հայտնվին։ Եվ հոներ աննա մարկարեն, պանվերի արջեգը, ասերի ծելեմ, ասիկա իր որերը շատ խանցուցած է, երկան հետ յոտը դարի գենալով, իր ուսության ժամանակ են։ Եվ որպեվարի էր թրետի 84 տարվան, որ դաճարեն չեր զապեր, հապածոմով և աղոտքով, աստուծո ծարայություն գներ, հիշեր ու ծորեք, եւ ասիկա նույն ժամուն եկավ, ու դերոչը փորություն գուտար, ու անոր վրայով գխոսեր այն ամենուն, որոնք Երուսաղեմի մեջ փրկության գսպասեին։ Ու երբ ամենը փանգադարեցին դերոչ օրենքին համեմատ, նորեն Քալիլեա վերադարձան իրենց Նազարեթ քաղաքը։ Հոսքերս ենք երկու մասնավորություններ, մեկը անունով Սիմեոն, մյուսը Աննան։ Ինչ որ գրեցնենք, որ երկուք նաև դարիքոտ անցել էին, այսինքն դարիները սահազ էին, անցած էին, և եվ որ դարիքոտ գրեցենք, պետք է խորին տեանոն փորձարու եղած էին, արկանքի արժանի անցել էին, քանի որ ժամանակ անցած են և վստահելի անցել են և իրենց վկայության։ Սիմեոն Զերունին, իր անունը եբրայերեն գնշանակե Աստված լսած է, ու Աստված լսող Աստվածն է, Աստված գնսե մեր խնդրանքները և աղոթները։ Նոյեմբեր ամիսը Արժենտինի մեջ կգտնվեի երկու շաբաթվա համար, երկու գիրագիրները պետք է պատկամեի, ոնալ մեզ եղեցի մգա, և երկրորդ բատկամիս վրա գմտազեի և գաղոտայի ասուզուտ է, ինչ պետք է խոսիմ։ Նախ առաջ ամեն օր անոն տաղային ժողովները ունի, ուր որ դուներում մեջ մոտավորավես 10-12, մինչև 15 օգիները գավակվին ու գսրդեն ասուզող խոսքը։ Ճիշտ այն տաղային ժողովներում մեկը Իրիգունը, անցմը եղբայրը մսավ, Կարլոս եղբայր, ես կուկերիտ գջանշնամ, ամեն օր գտեսնեմ, մոտս է, իմ խանութից շատ մոտ է, ես ութ տպեր իրեր ունեցած եմ և մնացել են երկու գատ միայն, և անոնցնե մեկը Արգենտին գաբրիր, որ տարբերությունը գրլա անոն, որ Լիբանան են և Սուրիայեն են, Դամասկոսը և Բեյրութի հերավորության մոտավորավես, մենք ուգես դարի առաջ իրգին է, որ սունցուցած է։ Եվ ասի ինքը մեծավ եղեցական, և իր հայրը, որ իմ մեզ այրեքս էր, հիմնադիր եղած էր Ուրուգվայի եղեցին, այնպես որ հոգևոր մարդ մներ, աղոտքի մարդ մներ։ Եվ ասի այս եղբորը նայեցի, զինքը կուզեմ տեսներ, հավիրե որ ժողովը կար, ժողովին պերիլ է, գչանամը սար Կարլոս եղբայր, այնպես որ մինչ որ ես կպատրաստել էի, կսկայի Սուրբ Օգեմ, որ պետք է ավետարանչության խոսեի, եղեցի Լուիշ պետքեր ուներ, բայց դերը գսեր տուն բրդությունը կարոզ է։ Եվ այն վերջին գիրագի, որ 27 նոյեմբեր էր, կարոզեցի ավաշխարության մասին, ու երբ վերջացա իմ կարոզս, ասի իմա ես ուզեմ գոչ մտալ, որոր անոնք, որ դեր Իսուս Քրիստոսը ուզեր ընդունի լիպրև պերգին չէ դեր են սրտելու մեջ, գավաճե որ ամենալ իրենց կլուխները ձերեն, և ես աղոտ նվիդնեմ, և անոնք, որ Իսուսը ուզեր ընդունի տող այս աղոտ կգրտնեմ, ես այն աղոտ կրի, և վերջավորության ամեն ասի, սի առանց շարժելու իմա, որոնք այս աղոտ կրին, տող ծրկերը պարձրանան, պարձրացնեն, ու դա ուրեղ ես վեսոգիները իրեն ծրկերը պարձրացուցին,
բայց իմ գրիս իր ցերքը չի բարձրացուցի։ Ես աղոտած էի, որ դեր է գործել իր սրբի մեջ։ Վերջավորության պարևեցին, պատևեցան, դասավարյան խոզեցան, նգար միրալու կաշեցինք և մենք մեծ անգանգել։ Ես մենք շապատ վերջ է հոս վերադարձա, դեկտեմբեր սկիզբը, հոս ասան նորեն երեք ամիս են ետքը, և 15 օր վերջ լսեցի, որ տեղիս ձանը Երևան տացավ, և դարին Երևան տանոնց, և սրդի դափնաբեն ամեն տեսակ հովակներ տերած էին։ Մեգանի մեկ սիրտս կուտս շարժեցավ, և գերեցի այս եղբորս ավաջիս կնա և աղոտմը էրել և ինքնը տողախ դրոչ անցների։ Եվ որ ինքը գնաց առաջ իր դանը, որ շատ մոտ էր իր խանութեն, իր աղջիկան հետ հանդիպեցավ, և ես ուզեմ օրը տիերտալ և խոսիլ իրեն հետ աղոտ մենել, սա վայրս անգիտակցության մեջ է, կոմայի մեջ է, չես հեռնալ խոսիլ։ Այս աղջիկը սա բամ եմ իրեցեմ կեզի, որ այս ինձի է սա այն ժողով են գալին վերջը։ Սա այն ժողովի մեջը եվ որ կրոչս զավաղս խոսեցավ, ես այն աղոտ կրերի, թե եվ ձերկը չի պարձրացուցի, բայց այն աղոտկը ես էրի, իր աղջիկը սա ես հոխված շատ ուրախ և իր սրդի մեջ եղեեցի երտարում ապակ այդնեց։ Դեկտեմբեր 35-ը մերա։ Ասված կրեսի աղոտներես, չէ որ կարլոս եղբայրն է պամերավ, ապա իր հայրը և մորակույրս դարիներ աղոտած էին, որ այս իր եղբայրը դերոչը ավաշկարե և անցները, և ասով որմություն ասավ։ Ասված գրեսեր մեր աղոտները, մենք չենք իրեր ժամանակը, բայց ասված բողորմած դեր արիտ ու դա ամեն մեր ուն, ամեն մարդու, որպեսի դերոչը տարնանը։ Սիմեոն ոս գրե նշանակե ասված լսած է, ու նաև աննան գրե նշանակե շնորք։ Որքան կարևոր է գիտնալ, թե այս երկու անձերը դարիքոտ էին, Սիմեոնի մասին չենք իրեր դարիքը կանի էր, բայց անայն գիտենք, գսե 84 տարիներ, գզարայե և ուկարդաժարը, այսինքն անցնավորությունները, որ ժամանակ անցուցեր են, անցերը, որ մեր արկանքի արժանի են, և կանի որ վերաբերյալ վկայության և ավատքի մեջ, հոգևոր կյանքի մեջ, շատ կարևոր ինչպես մեկը գրսկսի հոգևոր կյանքը, բայց ավելի կարևոր է, ինչպես կվերջանա իր կյանքը, որքան դխրությունով այսօր շատ անգամներ կվեցնենք, անձերը, որ ժամանակը դրոջ հետ կանեցին, բայց ժամանակը հետքը ծգեցին, շեղվեցան, եթե կարտանք հին կնագարանի մեջ բոլոր իսրայելի և հութայի թակավորները, բիզեցնենք, որ գսկսեին շատ շիտակ, շատ լավ, շատ երանդում և բարեկարգությունները կկատարեին, բայց որքան դժվար էր դեսնել և գարտալ, որ շատ քեշքը վերջացնեին, ասատակավորը 40 տարիներ, բայց իր վերջին տարինի մեջ սխալ բաներ հրավ և Աստուծո մեջ հրացավ։ Սիմեոնին և անային ասված երկան կյանքը դևեր է, և անոնք կապրեցան կյանքը Աստուծո մոտ։ Եվ անդրադառնանք, որ իրենց կյանքերը շիտակ գամթիրին կյանքը ապրած չէին, մանավանդ և որ կգարտանք աննային մասին, որ բևայրի 7 տարվա մի այն ամուսին հետ անցուցած էր, 7 տարի այն ամուսության երկ ամուսինը մերեր է, և ինքը բոլոր կյանք անցուցել է, 84 տարիները ապրել է, իր բոլոր երազները մոխիր դարձած, բայց Աստուծո նայելով ավադարին, և հարադև շարունակել իր կյանքը։ Կանի որ արդևությունը դրոջը ժամկուն մեջ է այն կախնիկը օգևոր կյանքի հաղթության, արդևությունը էր այն ավատքի, այդ արդությունը,
Եվ ապադացյալին աչկեր ու սիրտը պետք է մենադեն լան իր վերջին նշանակելին Հիսուսի վրա, մինչև կյանքին վերջը։ Ոչ միայն այս երկու անցերը տարիքոտ էին, ապավ ես է արդար ու ասվազապահ էին։ Երուկին սերդերը, կյանքերը, խորհուրդները Աստծո առջև չիրակ և ուղիղ էին, քանի որ անոնք իրականապես ժանցած են Եհովա, աղսուզով, ճշմարտապես, փորձարար իրենց կյանքերու մեջ, այսինքն անվանական ապադացյալներ չէին, ապա Գաբրիելին այն ճշմարտապես աղսուզով ներկայությունը, անունը չէին գրել, կամ ակուս մտրոնական, ապա անոնք արդարության և ասվազվածության ուրա մեջ կկարեին։ Այսինքն սրբության և արդարության մեջ, զասված գանջանշնային, զասուզոգը վախնային, աստծոգը հնազանդեին, իրեն կվստահեին։ Եվ որ կգարտանք այս ատկությունները և այս կյանքը, որ կամ այսօր պետք ունինք ունենալ այս տեսակ վկայության անցերը, որ տապանցիկ կյանք ունենան, որ ներշնչող կյանքեր ունենան։ Եվ առաջին բանը, որ մենք պետք ունինք մեր հոգևոր կյանքին մեջ, մանավանդ իմա, որ նորեն, նոր կյանքը, նոր տարիմը գավրին, է ունենալ սուրբ կյանքը, մաքուր կյանքը, գենտանի վկայություն մասով կորզեն, որ կկորզեն մեր կյանքերու մեջ, կսես ու կիրկը խաղաղության ու սրբության երևեմ երտան, որովհետև առանց ասոր, ո՞ր է մեկը պիտի չի տեսնե դերը։ Օն Երուսաղեմ քաղաքի մեջ Սիմեոն ուներ սքանչելի վկայությունը, աննանալ իր վկայության մեջ արդարության և ասվազապախշության օգյով գզարայեր։ Արդյոք ինչպես գժանչան մեզի մեր քաղաքի մեջ, ուրով մենք գաբրինք, որովհետև հոգևոր կյանքը այնքան էները չէ, ապա էրլալը, իրական աստվածավախ և արդար անցերը էրլալը։ Սիմեոնի մասին մենք տեսնենք ինչու արդար էր ինքը, ինչու աստվածավախ էր, որովհետև գսե իր կյանքը Սուրբ Օգիով կկառավարվեր, գսե Սուրբ Օգին իր վրա էր, կշարժեր Սուրբ Օգիով 25-րդ և 26 ամառները։ Չէ, այնպես գարտացվեցավ։ Անոր հայտնվեցավ գս Իսրայելի մխիթարության գս պասեր ու Սուրբ Օգին անոր վրա էր, անոր հայտնվազ էր, Սուրբ Օգին թե մաղ բիդի չի դեսեր, ամեն բան Սուրբ Օգին էր Սիմեոնին կյանքին մեջ, Սուրբ Օգին գայտներ իրեն։ Եվ որ մեկը նվիրված մաքուր, անգեղ, դրոջը նվիրված գրլա, այնադեն է ուր, որ Սուրբ Օգին ու կա, և քեզի կզորացնե, գայտնե, գրեցնե, մեկը որ գարաշնորդվեր Սուրբ Օգիով, և Սուրբ Օգին գայտներ իրեն ինչ պետքար իր կյանքին մեջ, քանի որ այն ժամանակը դեր Սուրբ Կիրքը գրված չէր։ Ունայև ոչ միայն Գաբրիելին, ապա ծառայություն կբերեին։ Աննան գսե գզարայեր զոմապահության և աղոտներով, գիշեր ու ծորեք, ինչ սքանչելի օրինակ։ Գանանցերը, որ ոչ 84 տարիներ ունին, ապա ունին 40 տարիներ, և մի ընկերտանք ու կանգիվեցին։ Պամը չեն են էր, բայց այս աղախին, այս կույրը, այս դերոջը աղախինը, գծարայեր դերոջը, և ինչ է ծարայությունը, աղոտներ, զոմապահություներ, և աս
ամենասքանչելի զարայությունը, որ մեկը գրնապերել, երանելի այն եղեցի, որ ունի այսպիսի քույրեր, որ աղոտքի մեջ արտուն են իրենց ընտանիքներուն, որոնց շատագամներ այս քույրերուն աղոտներու միջոցով օրնությունները, արտնությունները և մեզ ռաջները կատարված էին, որովհետև աննային նման գիշեր ու ծորեր գաղոթեն եղեցին համար, գործավորներուն համար, գործվածներուն համար, որովհետև աղոտքն է այն զորության աղբյուրը, որ գզորացներ այս կրոջը։ Նաև այս երկու անցել այս դարիք առած, դաջարը աջախ գտնվեին։ Դարիները գանցնեին, բայց ամեն ադեն դաջարի մոտ և գով և ներս էին։ Ինչու՞, որովհետև իրենց սրդերը հոն էր, գանցնեին իրենց կյանքը, դարիները, դրոջը դան մեջ, Աստծո ժողովրդին հետ, Աստծո ընտանիքի հետ, անոնց հետ, որ դրոջը կպաշտեն ու կպարապանեն։ Երբեմն չեն, որ գուկային, ծադիկի ժամանակ կամ զնուտի ժամանակ, ապա գուկային ամեն ադեն, և ներկակը գտնվեին այն դաջարի մեջ։ Ու անոնք դեին թե դաջարի մեջ, ամեն մեկ բաշտամունքի մեջ, ոն անոնք գանտիբեին Աստծո ներկայության մեջ։ Չիտակ է, որ մեկը գրնա աղոտել և երկել իր տան մեջ, մենք հոս չենք կար, որովհետև չորս այս պատերու մեջ պամը կա մեզի համար, այս շատ անգամներ և շատ գերբով, ավելի գերակույնը և մեզը այն առաջնորումը ավակվելու և միասին դերը բաշտելու։ Ինչպես իրերի են ու բնակարաններդ, ով զորած դերը, իմանցս գպապակի ու նաև գմարի դերոջը սրաբներուն համար, իմ սիրդս ու մարմինս ծնզությամ գաղագեն գենտանի Աստծոյ։ Ասր Դավիթի պապակը դերոջը սրաբներուն համար։ Եվ ոչ միայն ինքը հոգիով էր, գիտես շատանգամներ անցել գուկան, և գսե, չեն գտեսներ կեզ ժողովներու մեջ, չէ սավի մոգից հոն է սավ, չէ լարանգես, գեսե մարմինս ոգից, միասին դրոջը դան մեջ, դրոջը զարայելու համար, դերը սավուր, որ երկու կամ երեք իմանունովը սավակվածը լան ես, ոս հոն եմ, այս արդուղը սկսած ադեն եք չորսի կոգիներ էին, ույրը գիչմը դխրեցավ, բայց պարկ ասլով, որ երկու երեք հոն, դեն մենք պիտի գադարեինք այս պաշտամունքը, կանի որ ասված մեզ երկ, կանի երկու երկ ունեին։ Եվ եվ որ հոս չենք, մեր ավատքը կդգարանա։ Միտքը պերպեն, մեր միտքը պենենք Թոմասը, որ այն Իսուսի արության օրը ներգա չեր, որ կարգոնցուցուց մեր մեջ այն գրագը տնե, որ ամեն ադեն դրոջը սրախները պնգրելով։ Եվ ինչպես Սիմյոն և աննան գնեն մենք ալ այնպես, կսե իրարու ավակույրը չիտողում, ինչպես ոմանք սովորություն ունին, մասնավորավես, ինչ որ գտեսնենք, որ այն այդնության օրը կմոտենա։ Հիմա ուրիշ տասմը գահոս, այս անցերը ոչ մի են դաջարը գուկա, գիտեք, կան դաջարը լավ է, շատ գարևոր է, բայց գիտնալ ինչու համար գուկան կավելի գարևոր է, այսինքն ինչ մեզի գմեղե, որ դրոջը դունը կան, Սիմյոն և Աննան մի այն մեկ նվադակ ունեին, մի այն մեկ դենչան, մի այն մեկ պապակ, մի այն մեկ ույսը, դաջարը կալու, բաջարը աներ, որ Իսուսը միտան տիվեին, Իսուսի միտի դեսնեին։ Եվ եթե կարտանք շարոնագեր մեր գույրը 41 միջև 45, մենք է դեսնենք այն դխուր փորձարությունը, որ
դրոճը Հիսուսի զնոքները Մարիամ եւ Հոսեփ ունեցան, ինչ մտայեցավ Հիսուսը որսունցուցին ջամբուն վրա, Հիսուսը որսունցուցին, եւ չնա որ մենք կարու եւ երտալու մեջ գործունցունենք մեր բանտապության ժամանակի մեջ, այն Հիսուսը այնպես որ մենք զգուշանանք, որպեսի մեզի նույնը չի մտայի, Պետրոսն ա գործունցուց Հիսուսը ժամանակը, ամենակարևոր ժամանակը, եւ որ զինքը բռնեցին, հերացավ, դեկարացավ, հերուեն դիտեց Հիսուսը, ինգավ եւ ուրացավ դեր Հիսուս Քրիստոսի։ Չնլան Քարիմատյան Հոսեփի մասին, որ գնաց եւ Հիսուսի մարմինը ուզեց որ տաղեն, մենք ավելի պապակի գենտարի ապտաղան Քրիստոսը մեր գյանքի մեջ, որովհետև այն Ալֆան եւ Օմեգա, որան լա մեր ամենակարևոր կանցը, ամենահարկելի, եւ Հիսուսը չի գործընցնենք այս դարվան ընթացքին, քանի բոլոր ցայներում եւ շարժումներում եւ գործունեություններում մեջ, ոչ ալ մեր նյութապաշտության դնդերդուկի մեջ, ոչ ալ փորձարության, փորձության եւ արգելքներու առջեւ, այսօր համար պետք է ունենանք մեր սրտի մեջ այն որոշումը եւ այն պապագը, որ Սիմեոն ուներ, Սիմեոն եւ որ Հիսուս դեսավ, Սավարտել ունին զինքը, օրդնեց իրեն, բաշտեց զինքը, եւ զունգի կալով սավ իմա գրտան մերդին, որովհետեւ այս աշխարհի համար ուրիշ բան արժեք պիտի չունենա, ավելի քան դե Հիսուսը դեսա, սավ իմա հուզարած խաղաղության արսա, իր բոլոր կյանքը, իր հույսը Հիսուսի վրա էր, մեր բույրը աշնորդես, չկը դա ավդեր Հիսուս, կեզի բես նման, եվ իրի չի կտնաս, որ այս դարի այս Հիսուսին ավելի արինք, ավելի սիրենք, ավելի պաշտենք, եվ ինքը լա մեր ավելագերմի պատճարը, ինձի համար ապրիլը Քրիստոսն է, եվ աննան, աննան ամենադեն հոներ, ժողովի մեջ էր, չեր ուզեր ոևէ օրդությունը գործընցնել, գսե որ դաջարը կմտնար եւ կփարապաներ Աստված, շնորհակալություն կհայտներ եւ ոչ կայնան, գսե կվտայեր բոլոր անոնց, որ իրեն կան տիպիր այս մանուկի մասին, ահա գրեցի օրինակներ, երկու կյանքեր, մինչ տարիները գսային, մեր տարի կարած, Տեր Աստված ուզե մեզ գործածել, առանց Հիսուս Քրիստոսի մեր կյանքը նպատակ չունի, աննա Ալֆա եւ Օմեգա է, եթե իրեն հետ սկսանք, իրեն պետք է վերջացնենք, ինքը պետք է լավ ոչ միայն մեր կրկիչը, բայց մեր դերը, մեր տակավորը, մեր ապրելակերպի պատճառը, ու վերջինը ոչ միայն այսօր, ինչպես Սիմեոն կսպասեր Իսրայելի մխիտարությունը, բռնությունը Հիսուսի կալով, մենք կնորոգենք այն հույսը դեր Հիսուս Քրիստոսի պարավոր երկրորդ հարստյան, ավենգանենք, որ ինքը կա եւ զորությունով եւ մեզ բարքով հավատացյալները վերցնե մեզ, եկեղեցին վերցնե եւ վայրենք այն փառք ավիդյանը Սավիդենի, այս որպեսի այս էրլա, մենք պետք է այն հինք իմաստուր գույսեր ուվես, մեր բադրասությունը, մեր լաղտերները յուղով, վարած գույս տալով, բադրաս էրլան զինքը դիմավորելու։ Գույներ, ա, գյանքը պիտի սայի, այս դարին ալ միդանցնի, ինչպես Ամոս երկուն գսե, այսպես մեզի սովեցուր մեր օրերը ամբրել, որ սես
Սի մարդությունը ստանայն։ Հարադևենք մինչ է վերջը, մինչ որ դանիերը գսային այն այս մանտոխության սուրբ յանք, ասվազաբախ յանքը, դաջարին մոտ պայս ամենակարևորը, որ մեր հույսը և մեր գետրոնը լադեր Իսուս Քրիստոս, որպեսի զինքը պաշտեն, զինքը բգայեն, զինքը սիրեն և զինքը դիմավորեն, մինչև իմա հավատարին երի, և ես գնաց վսագը կեզի գիրիդան, որ այսպես այսօր այս օրինակներով մենք անդրշեն չվին, ուղտեն դերոչը նվիրվիր, միան իրեն ամարավիր, իրեն սիրել, իրեն սպասել, իրեն ծարայել, և իր մով ախտաղանք ենքեր ունենանք, ինչպես Սիմեոն և անդար։ Դեր որ կան պարտ ուտան քեզի, որի և որ եգար մեր ենքերու մեջ, մետքերը լվացիր, բերգեցիր, մեզի համար սկանչելի նվադակ ունիս, և դեր ասված կկվացնես, գվերցնես, կողնես, գարաշնորդես մեր յանքերը, այսինքն մեր յանքերը աննվադակ յանքերը չեն, ունայն յանքերը չեն, մեր վստահությունը աջույքներում դրամի երև է չէ, հավա տունես մեր ամենականց, ամենասկանչելի նվադակը ապրելու, և շնորհակալ ենք, որ այս յանքը, որ մեզի դված ես, Դեր Իսուս չի սահողիր, չի ուսահատեցներ մեզ, և ուզենք այս տարվա մեջը, ապրիլ դու պարգիտ համար ավելի ճանչնալ կես, ավելի սիրել կես, ավելի զարայել կես, ու գուցե գետ բռնած քալել այս աշխարհի և այս դարվան օրերու մեջ, որպես ինչ որ բադայի մեզի գտնե գուցե գետ բռնած, ինչպես այսօր այս երկու օրինակները, ինչպես նաև Եվնոքը, որ քեզի հետ կալեց, մինչև դու հավիրեցիր իր դունը, մենք ավելի ճանչնանք, ավելի սիրենք, ավելի նվիրվինք, ավելի ապրինք պարգիտ համար, այսօր Դեր Իսուս նորոգեմ այս մեր պապակը քեզի սիրելու, նվիրվելու և այն Սիմեոնի նման ասել, որ ամենա իր պապակն էր, ամենակարևոր պապակը դեսնել կես, կրգել կես, օրդնել կես, բաշտել կես, ու ապրիկ ու պարգիտ համար։ Շնորհակալ ենք Տեր Աստված, որ Սուրբ Հոգեով մեզի գարաշնորդես, բայե մեզ, օրդնե մեզ այս դարվան ընթացքին, և ինչ որ բադայի Դեր Իսուս քո մեջդ գտնես մեզ։ Շնորհակալ ենք, որ այսօր պատրաստ ես մեզի օրդնելու և օգնելու, քեզի կանցնելու Տեր Իսուս Քրիստոսի անունով։